Բարի օր բոլորին, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու այստեղ եւ տպավորիչ է, որ բազմաթիվ մեդիայի ներկայացուցիչներ են ներկա գտնվում այսօր։ Այսօրվա մեր հանդիպան նպատակն է ձեզ հետ կիսվելու եւ ներկայացնելու նախ մեր այս տարվա 9 ամսվա ֆինանսական ցուցանիշները եւ հետո կներկայացնենք նաեւ մեր թվային տրանսֆորմացիայի ներքո ներկայիս եւ մոտ ապագայում սպասվող թվային լուծումները, այսպես կոչված էկոհամակարգերը։ Ես երևի սկսեմ, հետո գործընկերներս ինձ կօգնեն կմիանան։ Նախ ուզում եմ ներկայացնել, որ մեր միջնաժամկետ ռազմավարության ներքո մենք մի քանի թիրախային նպատակներ ունենք մեր առջև դրված, որոնք են առաջինը դա առաջատար դիրքերի պահպանումն է Հայաստանի բանկային շուկայում, հիմնական ֆինանսական ցուցանիշներով, երկրորդը դա հաճախորդների բարձր որակի սպասարկման ապահովումն է եւ մշտապես բարելավումն է, եւ երրորդը դա այսպես կոչված դիվերսիֆիկացիան է մեր պորտֆելների։ Իհարկե այդ նպատակներին հասնելու համար մենք որդեգրել ենք թվային տրանսֆորմացիայի գաղափարը, որի ներքո արդեն շուրջ 2 տարի է, ինչ բազմաթիվ թվային լուծումների վրա ենք աշխատում, որոնք որ ի վերջո նպաստելու են հաճախորդների սպասարկման որակի բարձրացմանը, տալու են հարմարավետ եւ պարզ լուծումներ մեր հաճախորդների համար։ Իհարկե ես մի քիչ ուշ կթվարկեմ այդ թվային լուծումների հիմնական մասը, որը այսօր ուզում ենք ձեզ հետ կիսվենք եւ ձեզ ներկայացնենք։ Բայց մինչ այդ եկեք ֆինանսական ցուցանիշների վերաբերյալ, ինչպես նշեցի, մեր ռազմավարության ներքո մենք մշտապես ձգտում ենք պահպանել եւ ամրապնդել մեր առաջատարի դիրքը Հայաստանի Հանրապետության բանկային համակարգում եւ 9 ամսվա ցուցանիշներով մենք առաջինն ենք գրեթե բոլոր ֆինանսական հիմնական ցուցանիշներով, այդ թվում նաեւ ակտիվների մեծությամբ, որը երրորդ եռամսյակի ավարտին կազմել է 1 տրիլիոն 90 միլիարդ դրամին մոտ թիվ եւ ուզում եմ նշել, որ մենք դեռ այս տարվա սկիզբ 1 տրիլիոն դրամը ակտիվներով գերազանցեցինք բանկային համակարգում առաջին անգամ։ Վարկային ներդրումներով, որը մոտ 700 միլիարդ դրամի է կազմում, հաճախորդների նկատմամբ պարտավորություններով նույնպես 705 միլիարդ դրամի մոտ թիվ է կազմում եւ կապիտալով, որը երրորդ եռամսյակի ավարտին կազմել է մոտավորապես 110 միլիարդ դրամ։ Ես կլորացնում եմ թվերը, բայց հստակ թվերը մենք հրապարակել ենք մեր ֆինանսական հաշվետվություններում, որոնք առկա են նաեւ մեր կայքի վրա։ Ինչպես նաեւ զուտ շահույթով այս տարի մեզ մոտ ներողություն, ես ձեզ ասում եմ 20 թվականի թվերը, ես շատ ներողություն եմ խնդրում, երրորդ եռամսյակի թվերով մեր վարկային պորտֆելը 660 միլիարդ դրամ է կազմում, իսկ հաճախորդների նկատմամբ պարտավորությունները 672 միլիարդ դրամ։ Կապիտալը 125 միլիարդ դրամի մոտ թիվ է եւ զուտ շահույթը կազմում է մոտ 14.5 միլիարդ դրամ։ Եվ այս ցուցանիշներով մենք առաջինն ենք բանկային համակարգում։ Բացի դրանից մեր կապիտալի եկամտաբերությունը, որը կոչվում է ROE, կազմել է 16.6%, որով մենք զբաղեցնում ենք երկրորդ հորիզոնականը բանկային համակարգում։
Մենք նաև բավականին ակտիվ ենք եղել այս տարի նոր կապիտալի տարեր ներգրավելու ուղղությամբ եւ մեզ հաջողվել է տարվա ընթացքում ներգրավել շուրջ 18 միլիոն դոլարին համարժեք ստորադաս փոխառություն մեր գործընկեր միջազգային ֆինանսական կառույցներից մեկից, որը իհարկե մեզ հնարավորություն է տվել մեր հետագա աճը ապահովելու համար։ Բացի դրանից մենք նաև բավականին ակտիվ ենք եղել նաև կառավարության կողմից սուբսիդավորվող վարկերի տրամադրման հարցում։ Մենք երկու ծրագրով, որոնք են COVID-ի համաճարակի սուբսիդավորման ծրագիրը եւ երկրորդը դա գյուղատնտեսության աջակցման ինտենսիվ այգիների, այսպես կարող հիմնման սուբսիդավորման ծրագիրն է, այդ երկու ծրագրով ընդհանրապես տրամադրել ենք 600 վարկ, ընդհանուրը 40 միլիարդ դրամ պորտֆելի։ Ինչ վերաբերվում է թվային լուծումներին, իհարկե դուք հնարավորություն կունենաք հարցեր տալու ավելի մանրամասն, ես չեմ ուզում ծանրաբեռնեմ շատ ֆինանսական ցուցանիշներով, որտեղ դրանք ամբողջ հրապարակված են, բայց եթե ինչ որ հստակ կոնկրետ հարցեր կլինեն, պատրաստ եմ պատասխանելու մեծ հաճույքով։ Ինչ վերաբերում է թվային լուծումներին, ապա այս առումով մենք ներկայումս արդեն ունենք գործող անվանումներ ասեմ եւ բացատրեմ ինչ է դա նշանակում։ Smart հաշիվ ծառայությունը, որը հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող ֆիզիկական անձանց on-line հաշիվ բացելու առանց բանկի մասնաճյուղ կամ բանկ այցելելու։ Մենք արդեն գործարկել ենք փոքր եւ միջին բիզնեսի վարկավորման էկոհամակարգ, դա ամբողջությամբ թվային վարկավորման ծրագիր է, որը հնարավորություն է տալիս նույնպես առանց փաստաթղթեր ներկայացնելու, առանց բանկ այցելելու հաճախորդներին րոպեների ընթացքում դիմել եւ ստանալ վարկ մինչեւ 30 միլիոն դրամ սահմաններում, իդեպ որից 10 միլիոնը առանց որևիցե ապահովվածության եւ առանց որևիցե բանկ այցելելու։ Նաեւ մեզ հաջողվեց մեր այդ համակարգը համակցել հարկային մարմինների հետ, հարկային հաշվետվությունները առցանց ստանալու ակրա վարկային բյուրոյի միջոցով եւ դրանք հիմք ընդունել որպես հաշվարկ իրականացնելու փոքր միջին բիզնեսների վարկունակության գնահատականի համար։ Բացի դրանից մենք առաջնային շուկայի ավտովարկավորման բնագավառում արդեն ունենք on-line վարկավորման հարթակ, որը հնարավորություն է տալիս նույնպես առանց բանկ այցելելու ընտրել մեքենան առաջնային դիլերների ցուցակված մեքենաների շարքից, հաշվարկել վարկի հնարավոր գումարը եւ կարողությունը, դիմել առցանց բանկ, ստանալ նախնական հաստատումը, հաճախել համապատասխան ավտոմեքենայի դիլերի մոտ եւ ձևակերպել այնտեղ հենց տեղում վարկը եւ ստանալ մեքենան դուրս գալ։ Մենք այս ծրագիրը ընդլայնելու ենք եւ մոտ ապագայում այնպես ենք անելու, որ ոչ միայն որ նաև բացառենք դիլերի մոտ այցելությունը, այսինքն առանց դիլերի այցելության կարողանա հաճախորդը ստանալ այդ վարկը։ Մեկ այլ լուծում, որը նաև փոքր եւ միջին բիզնեսին էր վերաբերվում, դա էկոհամակարգի ներքո հաշիվների առցանց բացումն է։ Դա ՍՊ-ների եւ անհատ ձեռներեցներին է վերաբերվում, այս պահին իրենք հնարավորություն ունեն առանց բանկ այցելելու նույնպես հեռահար կարգով բացել հաշիվներ։ Դա նույնպես մենք ուզում ենք ընդլայնենք, այնտեղ ավելացնելով այլ ծառայություններ եւ ոչ միայն ֆինանսական բնույթի ծառայություններ, որպիսի հարմարավետություն ստեղծենք մեր փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչների համար մեկ հարտակից օգտվելու բազմաթիվ ծառայություններից, ինչպես նշեցի, ոչ միայն ֆինանսական։ Ունենք անշարժ գույքի
էկոհամակարգ, որը հնարավորություն է տալիս ընտրել անշարժ գույքը, դիմել բանկ հայտով վարկ ստանալու, հիպոթեկային վարկ ստանալու հայտով եւ հաստատումից հետո այցելել բանկ։ Մենք ներկայումս աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի մոտ ապագայում այդ այցելությունն էլ բանկ կրճատվի եւ մնա միայն պետական գրացման հետ կապված հարցերը։ Իհարկե, պետական մարմինների հետ համապատասխան բանակցություններ հիմա վարվում են, որ իրենց մասով էլ հնարավոր ավտոմատացման լուծումներ տրվի, որ դա էլ բացառենք հետագայում։ Երևի այսքանը իմ գործընկեր Արմանը ավելի մանրամասն Արման Միհան։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ, փորձեմ ես մառոտ ներկայացնել հիմնականում բանկի թվայնացման օրակարգի հետ հիմական շատ լավ։ Ուրեմն մոտ 2 տարի առաջ մենք հայտարարեցինք, որ բանկի ռազմավարական ուղղություններից թերևս ամենակարևորներից մեկը դա թվայնացումն է եւ այդ ուղղության ներքո աստիճանաբար գործընթաց սկսեցինք, որպեսզի հաճախորդների սպասարկման եւ ծառայությունների ամբողջ սպեկտրը աստիճանաբար թվայնացնենք։ Դրա նպատակը Ուրեմն այդ գործընթացի հիմնական նպատակը դա 24 ժամ 7 օր ռեժիմում հեռահար հնարավորություն տալ հաճախորդներին առցանց օգտվել բանկի ծառայություններից եւ ըստ էության բացի ֆիզիկապես մասնաճյուղերում սպասարկվելուց նաեւ հնարավորություն ունենալ հեռահար ամբողջ գործընթացը կազմակերպել։ Հիմա փորձենք կարճ բոլոր այն համակարգերը, հարթակները, որոնց մասին նշվեց, տեսնենք ինչ առաջընթաց ունենք այդ ուղղությամբ։ Ուրեմն այս պահի դրությամբ բանկի թե ֆիզիկական եւ թե իրավաբանական անձ հաճախորդները հնարավորություն ունեն առցանց 24 ժամ 7 օր ռեժիմում հաշիվներ բացել եւ դրա համար այլևս անհրաժեշտություն չկա բանկ այցելելու։ Բացի հաշիվներ բացելու գործընթացը նաեւ հնարավորություն ունեն քարտեր պատվիրել եւ ինտերնետ բանկինգի ծառայություն գրանցել եւ սկսել օգտվել նույն հեռահար ռեժիմով։ Ուրեմն այս տարվա ընթացքում մոտ 10,000 հաճախորդ առցանց հաշիվներ է բացել։ Ավելի քան 15,000 հաճախորդներ առցանց քարտեր են ստացել։ Ավելի քան 17,000 հաճախորդներ ինտերնետ բանկինգում են գրանցվել։ Այսինքն այս համակարգերը ոչ թե միայն ներդրվել, այլ արդեն պրակտիկ բավականին լայն կիրառում ունեցող համակարգեր են։ Նույնը նաև բիզնես բենքինգի ուղղությամբ արդեն նշեցի, որ հաշիվներ քարտեր հնարավոր է բացել, բայց դրանից բացի նաև վարկավորման ամբողջ գործընթացը համեմատաբար փոքր վարկերի համար հնարավոր է կազմակերպել այդ հարթակում։ Չնայած բոլորիս հայտնի անցած տարվա դժվարություններին, բայց այս պահի դրությամբ տարեսկզբի համեմատությամբ բիզնես վարկային պորտֆելը աճել է ավելի քան 10%-ով, կազմելով 40 միլիարդ դրամ, եւ ընդ որում շատ կարեւոր է, որ դրանից մոտ 10 միլիարդ դրամը նշված համակարգի միջոցով տրամադրված վարկեր են։ Այսինքն բիզնես վարկերի դեպքում էլ մենք ունենք ռեալ կիրառություն եւ արդեն բավականին մեծ քանակով վարկեր այդ համակարգով են մշակվում։ Նույնը նաև ֆիզանձանց սպառողական վարկերի դեպքում, ուրեմն այս տարվա ընթացքում մենք տրամադրել ենք 15,000 վարկ առցանց, այսինքն այդ հարթակների միջոցով։ Եվ կարող եմ ասել, որ այս պահին ֆիզիկական անձանց սպառողական վարկերի քանակով 92%-ը եւ արժեքով 71%-ը տրամադրվել է առցանց թվային համակարգերով։ Այսինքն ըստ էության ֆիզիկական անձանց սպառողական վարկերի մասով այս պահին գերազանցապես ամբողջ գործընթացը ավտոմատизացված է, թվայնացված է։ Դե բնականաբար դրա ամենակարևոր հետևանքը հաճախորդների համար առանց ավելորդ փաստաթղթերի շատ կարճ ժամկետում րոպեների ընթացքում է բնականաբար վարկը հաստատվում եւ բավականին հարմար գործընթաց է, որովհետեւ մարդկային միջամտություն ըստ էության չկա։ Արդեն նշվեց նաև հիպոթեկային հարթակի մասին, բայց մի քանի թիվ ամեն դեպքում նշենք, որովհետև շատ էական է, թե դրա օգտագործումը ինչ ցուցանիշներ է արձանագրել։
Ուրեմն այս պահի դրությամբ հարթակում ավելի քան 40 կառուցապատողների նախագծեր են ներառված, այսինքն պրակտիկորեն Երևանում եւ նաեւ մարզերում իրականացվող կառուցապատման նախագծերի գերակշիռ մասը հարթակում ներկայացված է պատշաճ եւ հաճախորդները տվյալ հարթակում ոչ միայն ֆինանսական ծառայություններ են ստանում, այլ հնարավորություն ունեն համեմատելու տարբեր կառուցապատողների առաջնային շուկայում առկա գույքերի վաճառքի առաջարկները եւ ընտրություն կատարել մեկ տեղում գերակշիռ մասը շուկայի առաջարկի ունենալով։ Եվ այդ տրամաբանության ներքո մենք ստացել ենք այս տարվա ընթացքում ավելի քան 300 հայտ եւ այս պահի դրությամբ բանկի ընդհանուր հիպոթեկային պորտֆելը գերազանցում է 130 միլիարդ դրամը, դա շուկայում առաջատարի դիրքն է ենթադրում եւ հետագայում էլ փորձելու ենք այս ամբողջ գործընթացը այս պահի դրությամբ հիմնականում վարկի նախահաստատումն է տեղի ունենում եւ հետո մշակումը արդեն մասնաճյուղերի միջոցով է իրականացվում, ապագայում պիտի փորձենք գործընթացը ավարտին հասցնել եւ ըստ էության առանց մասնաճյուղ այցելելու հիպոթեկային վարկերը տրամադրվեն, այդտեղ գուցե մնա միայն նոտարացման փուլը, որտեղ ստիպված լինեն հաճախորդներ այցելել, բայց եթե դա էլ հաջողվի հետագայում օրենսդրական համապատասխան փոփոխությունների միջոցով լուծումներ տալ, գուցեև ընդհանրապես կարիք չլինի պայմանական ասած տնից դուրս գալու, տնից կարող է ամբողջությամբ վարկը ձևակերպել։ Էլի շատ համառոտ նաև ավտովարկերի մասին, ուրեմն այս պահի դրությամբ հարթակում առաջնային շուկայի ավտոդիլերների մոտ 30 մակնիշի 130 մոդել մեքենա են ցուցադրված, ներկայացված, այսինքն հաճախորդը հնարավորություն ունի այս պահի դրությամբ 130 մոդելների մեջ ընտրություն կատարել, պարամետրերը համեմատել եւ ըստ էության բացի ֆինանսական ծառայությունից հնարավորություն ունի ուղղակի համեմատել եւ որոշում կայացնել, որ մեքենան գնել։ Եվ մեքենան գնելու որոշումը կայացնելուց հետո հնարավորություն ունի հայտը ներկայացնել on-line, որից հետո նորից ստանում է նախահաստատում եւ նաեւ որոշ դեպքերում գործընթացը մինչև վերջնական հաստատում տրամադրում գնում է եւ կան որոշ դեպքեր, հիմա ժամանակը խնայելու համար մանրամասների մեջ չմտնենք, կարող է վարկը հաստատվել, հետո գործընթացը շարունակվել արդեն մասնաճյուղում։ Սակայն ինչպես եւ հիպոթեկների դեպքում նպատակը նա է, որ ամբողջ գործընթացը դառնա on-line եւ դա էլ մեր պլաններով առաջիկա մի քանի ամսվա ընթացքում իրականություն կդառնա, որովհետեւ լուծումները այդտեղ եւս կան։ Եվ նախավերջինը կուզենայի նաև ապառիկների մասին նշել, ամբողջ գործընթացը ապառիկ վարկավորման թվայնացված է, այս պահի դրությամբ այս տարվա ընթացքում մոտ 6.6 միլիարդ դրամի վարկավորում է իրականացվել, 20,000-ից ավելի վարկեր առանց բանկի որևէ աշխատակցի միջամտությամբ։ Հատուկ ուզում եմ նշել, որ երբ որ խոսում ենք առանց միջամտության վարկերի մշակման մասին, խոսքը գնում է ոչ միայն գործընթացը առանց մարդկանց իրականացնելու, այլ նաև վարկունակության գնահատումը առանց մարդկանց իրականացնելու մասին, սա կարծում եմ առնվազն Հայաստանում գուցե եւ տարածաշրջանում նորություն է, որովհետեւ մենք հիմա օգտագործում ենք արհեստական բանականության, մեքենայական ուսուցման մեխանիզմները, մեթոդները, որտեղ ըստ էության մեքենայական ուսուցման այդ ծրագրերի միջոցով իրականացվում է վարկունակության գնահատում։ Եվ շատ կարևոր է, որ մեր արդեն մոտ 2 տարվա փորձառությունը ցույց է տալիս, որ այդ մեթոդները շատ ավելի արդյունավետ են եւ որակի տեսանկյունից եւ ծավալի, քան դասական սկորինգային մոդելները։ Եվ վերջի հարթակը, որի մասին արժեր նշել, մենք նաեւ գործարկել ենք լիուլի կոչվող հարթակը։ Մենք տեսնելով, որ փոքր եւ միջին բիզնեսի բազմաթիվ մեր հաճախորդներ կամ արդյունավետ չի, կամ ծախսատար է, որ սեփական ինտերնետ խանութները ունենան, որովհետև ամեն մի փոքր բիզնես չի կարող իրեն թույլ տալ, որ սեփական on-line խանութը բացել, մենք փորձեցինք ինչ-որ լուծում գտնել, որ մեր հաճախորդները կարողանան առանց էական ներդրումներ կատարելու նման հնարավորություն ունենան, ինչպես խոշոր ընկերություններ ունեն։ Եվ նաև կցել ֆինանսական ծառայությունները, մասնավորապես քարտերով վճարման, հետագայում նաև ապառիկ վարկավորման հնարավորությունները, եւ այդ տրամաբանության մեջ ստեղծվեց լիուլի հարթակը,
որը այսօր հիմնականում Հայաստանում արտադրվող արտադրանքի հարթակ է։ Մենք հնարավորություն ենք տալիս ընկերություններին, որոնք Հայաստանում արտադրանք են արտադրում, իրենց սեփական ինտերնետ կամ on-line խանութների փոխարեն ուղղակի տվյալ հարթակում ունենան իրենց տեղը, իրենց հատվածը, որտեղ պատշաճ ներկայացնեն իրենց ծառայությունները։ Դա տարբեր առումներով նպատակահարմար է, սկսած ծախսերը օպտիմիզացիա անելու առումով եւ նաեւ հաճախորդներին է հարմար, որ մեկ տեղում հավաքված տեսնեն տարբեր արտադրանքներ եւ կարողանան ընտրություն կատարել։ Նույն տրամաբանությունը, ինչը որ ավտոդիլերների կամ կառուցապատողների պարագայում էր։ Եվ այս պահին մենք ունենք հարթակում ավելի քան 1500 ապրանքներ, այդ թվում նաև ապրանքները նաև կարևոր է նշել, որ առաքվում են եւ դա անվճար է իրականացվում, առաքումը տևում է 1 օր, միջին մեր վիճակագրությունը դա է ցույց տալիս եւ այդ հարթակը նույնպես բավականին լավ տեմպերով աճում է։ Մեր նպատակը նա է, որ ըստ էության առնվազն փոքր եւ միջին բիզնեսները, որոնք որակյալ արտադրանք են արտադրում, հայտնվեն այդ ցանցում եւ մեր հաճախորդները այդ հարթակում եւ հաճախորդները հնարավորություն ունենան մեկ տեղում բոլոր որակյալ առաջարկները համեմատել եւ համեմատելուց որոշում կայացնելուց հետո ի վերջո կարողանան նաեւ ֆինանսավորում գտնել եւ գործարքները կատարել։ Հիմնականում այսքանը ամփոփելով ուղղակի կուզենայի նշել, որ այս գործընթացը շարունակական է լինելու եւ մենք ի վերջո որոշակի ժամանակ հետո բոլոր բանկային ծառայությունների համար ու գերազանցապես մեծ մասի համար ունենալու ենք այլընտրանքային թվային լուծումներ, որի պարագայում հաճախորդը ընտրություն է ունենալու ինչպես մասնաճյուղում նույն գործողությունը կամ ծառայությունը ստանալ այնպես էլ on-line 24 ժամ եւ 7 օր ռեժիմում։ Բոլոր հիմնական ծառայությունները։ Խոսքը փոխանցենք մեր գործընկերոջը Արծրուն Շամցյան։ Բարև ձեզ բոլորին, ես մի քիչ կփորձեմ ավելի տեխնոլոգիաների մասով ներկայացնել, նախ սկսեմ նրանից, որ ինչի էկոհամակարգ, ինչ ենք մենք այսօր դա կոչում էկոհամակարգ եւ նախ ինչա նշանակում էկոհամակարգ։ Գիտեք, մարդիկ ունեն տարբեր խնդիր լուծելու ցանկություն եւ այդ խնդիրը լուծելիս դա անցնում է ինչ-որ կոնկրետ քայլեր, որպեսզի իր ի վերջո խնդիրը լուծվի։ Հիմա մենք մտածում ենք, որ այդ ամեն մի քայլը, որը տանում է դեպի լուծման, դա կարա լինի թվային սերվիս, եւ այդ թվային սերվիսը կարա տրամադրվի բանկի կողմից, կարա տրամադրվի ուրիշ գործընկեր կազմակերպությունների կողմից։ Օրինակ, եթե բնակարանա մարդը գնում, այդ գնման process-ը ունի հստակ քայլեր։ Ես սկզբից պետք է ընտրեմ ինչ բնակարան, ինչ ատրիբուտներով, համեմատություն անեմ ուրիշ բնակարանների հետ, վստահ լինեմ, որ առկա է նման բնակարանը։ Նման սերվիսը բանկային չի, եւ դա նշանակում է, որ այդ էկոհամակարգում դա կարա տրամադրվի գործընկերի կողմից, տվյալ դեպքում կառուցապատողի կողմից։ Հիմա եթե մարդը արդեն ընտրել է տունը եւ դիմում է վարկավորման, դա արդեն ֆինանսական սերվիս է, որը մենք արդեն թվային տեսքով նույն հարթակում տրամադրում ենք։ Այսինքն էկոհամակարգի առաջի ամենակարևոր պրինցիպներից մեկը դա այն է, որ այդ ամբողջական process-ը լինի մեկ հարթակում։ Սերվիսները կարող են տրամադրվեն տարբեր գործընկերների կողմից, բայց այդ փորձը ամբողջ ճանապարհը անցնելու պետք է լինի մեկ հարթակում։ Դա առաջի, այսպես ասած, դրույթն է։ Երկրորդը, ոնց նշեցի, քանի որ որոշ սերվիսներ կարող են տրամադրվեն գործընկեր կազմակերպությունների կողմից, դա նշանակում է համակարգը պետք է լինի բաց ինտեգրացիայի համար, այսինքն թվային ճանապարհով գործընկեր կազմակերպությունները կարողանան հեշտությամբ ինտեգրվեն եւ իրենց սերվիսը մատակարարեն այդ էկոհամակարգում։ Եվ երրորդը դա թվային այն արխիտեկտուրան է, որը հնարավորություն է տալիս այդ ամբողջ համակարգը, այդ բոլոր ինտեգրացիաներով կարողանա
պահպանի եւ մեջ ունենա մասշտաբի աճի պոտենցիալը եւ կարողանա տեխնոլոգիապես դա ապահովել։ Այդ 3 դրույթներն են մեր մոտ ոնց որ ասած հիմնականը եւ դրա համար ենք մենք դա կոչում էկոհամակարգ, որտեղ այո տեսնում ենք, որ ամբողջ ճանապարհը լինի դա իփոթեկային ճանապարհ, ավտոմեքենայի արկուվաճառք, էլեկտրոնային կոմերցիայի հարթակ, այդ տարբեր խնդիրներ լուծելու ճանապարհները կլինեն ամեն մեկը իր հարթակում։ Հիմա ինչա դա տալիս մեզ նաև որպես բանկ, տալիս է հնարավորություն իրականում ինտեգրվել մարդու այսպես ասած lifestyle-ի, հա, այսինքն առօրյայի մեջ ոչ միայն բանկային սերվիսներով, հա, այլ տարբեր սերվիսներով, որոնք պետք են մարդու գործունեության համար։ Երկրորդը հարթակը դառնում է փորձարկումներ կատարելու հնարավորություն, որտեղ եթե մենք կարողանում ենք այսօր թիրախավորել տարբեր սեգմենտներ, օրինակ ուսանողների համար բացահայտել իրանց համար հետաքրքիր սերվիսներ, ՓՄԶ օներների համար ունենալ իրենց սերվիսները, այդ հարթակը նույնպես տալիս է այդ հնարավորությունը անել։ Այսինքն մենք կարող ենք ցանկացած ժամանակահատվածում տարբեր սերվիսներ փորձարկել տարբեր թիրախների հետ եւ տեսնել ըստ իրենց փորձի, ըստ իրենց արդյունքի, որն է իրականում աշխատում։ Եվ այդտեղ արդեն հասկանալ, որ մասում է կպնում ֆինանսական թվային սերվիսը, որտեղ արդեն մեր գործընկերներն են տրամադրում այդ սերվիսը հարթակում։ Այդքանն էր իմ կողմից, եւս մեկ լրացում անեմ, որ մենք այս բոլորի վերաբերյալ պատրաստվում ենք, ես նկատի ունեմ էկո համակարգերի վերաբերյալ, պատրաստվում ենք ավելի մանրամասն ներկայացնել Digitech, հա, ժամանակ, այնտեղ ունենք առանձին տաղավար եւ բոլորիդ հրավիրում եմ, որպեսզի այցելեք եւ ավելի մանրամասն տեղեկանաք այդ բոլոր էկոհամակարգի աշխատանքների եւ ինչպես են գործում դրա վերաբերյալ, որպես իհարկե նաեւ օգտագործող պոտենցիալ այդ համակարգերի։ Շնորհակալություն, հիմա պատրաստ ենք հարցերին։ Խնդրեմ, հարցեր կան։ Հասմիկ Առաքելյան, Թերթեյեմ։ Ամերիաբանկը հիմնադրել է նաև Լիուլի անվանումով հարթակ, որին դուք անդրադարձաք քիչ առաջ, եւ որքան պարզ դարձավ, այն նախատեսված է հայրենական արտադրողներին խրախուսելու համար։ Հետաքրքիր է ինչ առավելություններ է ստանում վաճառողը Լիուլի հետ գործակցության արդյունքում եւ ինչու հենց գնել Լիուլի հարթակից։ Խնդրեմ պարզաբանեք։ Արման, խնդրեմ։ Լիուլի հարթակից օգտվելով մի քանի կարևոր առավելություններ կան, որոնց մի մասը նշեցի, բայց մի մասը փորձեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Նախ արդեն նշեցի, որ լավագույն տեխնոլոգիական լուծումներից մեկը ծրագիրը համակարգչային փաթեթը on-line խանութի, որ մենք օգտագործում ենք, լավագույն լուծումներից մեկն է, որ այսօր աշխարհում կա, եւ այդ լուծումը մատչելի է դարձել մեր տեղական արտադրողներին, որը այլ հավասար պայմաններում բավականին մեծ ներդրումներ կընդհանրեր։ Երկրորդ կարևոր հանգամանքը դա բովանդակության մասն է։ Շատ կարևոր է, որ on-line հարթակում բովանդակություն, ապրանքների նկարագրությունը, պարամետրերը, հատկանիշները պատշաճ ներկայացված լինեն։ Մենք բացի նա, որ հարթակն ենք տրամադրում, բավականին աջակցություն ենք ցույց տալիս, որ այդ բովանդակությունը պատշաճ պրոֆեսիոնալ ներկայացված լինի։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ հատկապես փոքր բիզնեսի պարագայում այդ ընկերությունները հնարավորություն չունեն մեծ մարքեթինգային ստորաբաժանումներ պահել, մասնագետներ պահել, թարգմանիչներ, որոնք տարբեր լեզուներով կթարգմանեն։ Այդ մասով մենք փորձում ենք մեր փոքր եւ միջին բիզնեսին աջակցենք։ Հաջորդը դա առաքումն է, որը արդեն նշեցի խոսակցության ընթացքում, մինչ այժմ, որ անվճար առաքում է իրականացվում։ Եվ նաեւ շատ կարեւոր հանգամանք է, որ մենք
տարբեր արշավների միջոցով, իսկ բանկի հնարավորությունները բոլորս էլ հասկանում ենք, որ այդ առումով շատ ավելի մեծ են, քան փոքր ընկերությունների, օգնում ենք տարբեր արշավներ մշակել, գործիքներ մշակել, որը հնարավորություն է տալիս նաև մեծացնել այդ ընկերությունների վաճառքները։ Դե բնականաբար նաև ֆինանսական գործիքները, որը դա մեր հիմնական բիզնեսն է, ամեն ինչով փորձում ենք օգնել, որ post տերմինալների էլեկտրոնային առևտրի առումով տվյալ ընկերությունների արդեն վերջնական հաճախորդները, որոնք Լիուլիից գնումներ են կատարում, առանց որևէ խնդրի կարողանան on-line վճարումներ կատարել եւ օգտվել այդ ծառայություններից։ Եվ եւս մեկ կարևոր գործոն, որ այդ ամենը բիզնեսների համար անվճար է, մասնակցության համար վճար Եվ եւս մեկ կարևոր գործոն, որ այդ հարտակի մասնակիցների համար չկա սահմանված մասնակցության վճար։ Իսկ իրենք անվճար մասնակցում են հարթակին եւ օգտվում են այդ բոլոր հնարավորություններով, որոնք որ իմ գործընկերը արդեն նշեց։ Ընդ որում դա տարածված չէ, ավելի տարածված պրակտիկան նա է, որ սովորաբար դրա համար վճարում են։ Բայց ինչպես նշեցինք, մենք հատուկ այդ քաղաքականությունն ենք որդեգրել, որպեսզի աջակցենք եւ հարթակը իսկապես կայանա։ Շատ լավ, այլ հարցեր։ Այստեղ ունենք հարց։ Այո, աշխատում։ Ահա, Ելենա Դավիդյան, արկա գործակալություն, ես ցուցանիշների ֆինանսական մասով եմ ուզում հարց տալ։ Կան արդեն կանխատեսումներ տարվա կտրվածքով տարվա վերջում ինչպիսին են լինելու հիմնական ցուցանիշները, մասնավորապես շահույթը, վարկային ներդրումները։ Շնորհակալություն։ Միանշանակ մենք ունենք մեր կանխատեսումները, բացի դրանից մենք ունենք մեր զարգացման ծրագիրը, որի ներքո մենք շարժվում ենք։ Չեմ ուզում վաղապես հնչեցնել որոշակի թվեր, բայց ուզում եմ նշել, որ մենք մեր պլանավորված ցուցանիշները գերակատարելու ենք եւ պահպանելու ենք մեր առաջատար դիրքերը բանկային համակարգում։ Մնացածը, երբ որ տարին կամփոփենք, եւս մեկ անգամ կհանդիպենք։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, խնդրեմ։ Միան ժողովուրդ օրաթերթ, խնդրում եմ նշեք, թե scoring համակարգով ինչ չափի վարկեր եք տրամադրում եւ ինչ արտոնություններ ունեք հաճախորդների համար։ Շնորհակալություն։ Scoring նախ ուզում եմ նշել, որ այդ չափերը պարբերաբար վերանայվում են եւ ինչը որ հիմա ես կհնչեցնեմ, այս պահին գործող չափերն են, բայց կախված համակարգի արդյունքներից բնականաբար դրանք կարող են բարձրացվել։ Այս պահին 10 միլիոն դրամ է առավելագույն չափը։ Այս պահին որպես արտոնություն կնշեմ նա, որ մինչև տարեվերջ չափահովված scoring-ային on-line վարկերի համար 16% է ֆիքսված տոկոսադրույքը, որը ենթադրում եմ արտոնյալ տոկոսադրույք եւ նաեւ մեր բանկում աշխատավարձ ստացող հաճախորդների համար ավելի որոշակի ստանդարտներից ավելի մեղմ հաստատման ռեժիմ կա հաստատված եւ այդ տրամաբանության ներքո մինչեւ տարեվերջ հաճախորդները ավելի բարենպաստ ռեժիմից օգտվելու հնարավորություն են։ Դե ամենամեծ առավելությունը դա որ դուք կարող եք ձեր տանը ցանկացած վայրում ձեր բջջային հեռախոսի միջոցով դիմել եւ միանգամից վարկյանների ընթացքում ստանալ պատասխանը եւ դիմելու համար երկար կամ բարդ ճանապարհ պետք չի անցնել, մի քանի տվյալներ կա, որ դուք լրացնում եք, մնացածը համակարգը ինքն անում, կապ հաստատելով եւ բյուրոյի հետ, եւ նոր համակարգի հետ, որպեսզի բարձի միակ բանը, որ դուք պետք է ապահովեք, դա ձեր աշխատավարձերը ստանաք օրինական ճանապարհով, բաց, թափանցիկ եւ ամբողջությամբ վճարվող, որպեսզի մենք էլ կարողանանք ըստ այդմ մեծ ավելի սահմանաչափեր հաստատել ձեր համար։ Անցնենք առաջ։ Բարև ձեզ, լսվում է ձենս։ Անժելա։
Անժելա Համբարձումյան, Armenpress, կուզեի իմանալ առաջիկայում բանկը նախատեսում է ոչ բանկային ծառայություններ մատուցել եւ եթե այո կխնդրեի բացել փակագծերը։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ բանկը համապատասխան լիցենզիայի ներքո ոչ բանկային ծառայություններ մատուցում չի կարող իրականացնել, միայն հարակից ֆինանսական ծառայություններ, ոչ ֆինանսական ծառայություն, որոնք հարում են այսպես կոչված ֆինանսական ծառայություն, միայն կենտրոնական բանկի թույլտվությամբ։ Եվ մենք այսպես չենք պատրաստվում ոչ ֆինանսական բանկային ոչ ֆինանսական ներողություն ծառայություն մատուցելու։ Մենք մեր ճանապարհը մի քիչ ուրիշ է, այդ հարթակների միջոցով մենք ուզում ենք ներգրավել գործընկերների, ովքեր որ իրենց ծառայությունները կմատուցեն այդ էկո համակարգերի միջոցով։ Մի բան ուղղակի լրացնեմ, որը ֆինանսականին ուղիղ առնչվում է, ապահովագրական ծառայությունների հետ կապված մենք նմանատիպ հնարավորություն ստեղծել ենք, որ ապահովագրական ընկերությունները էլի մեր հարթակի միջոցով հնարավորություն ունեն իրենց ծառայությունները ներկայացնել հաճախորդներին։ Եվ այսօր այդ հարթակի միջոցով կարող են հաճախորդները 5 տեսակի ապահովագրական ծառայություն գնել, բայց այդտեղ մենք բանկը հանդես է գալի ըստ էության ուղղակի որպես ուղղորդող եւ որպես հարթակ, բայց ամեն դեպքում հաճախորդների համար այդ թվային լուծումները ներդրված են եւ ինչպես բանկային ծառայությունների դեպքում ենք նկարագրում, առանց մասնաճյուղ ապահովագրական ընկերության այցելելու on-line կարող են այդ 5 ամենապահանջված տեսակներն են մեր կարծիքով այդ պոլիսները գնել։ Մի փոքր ավելի պարզաբանելու, որպեսզի ավելի հասկանալի լինի մեզ լսողներին, ոչ ֆինանսական ծառայություններ օրինակի համար եմ ասում, եթե դա վերաբերվում է անշարժ գույքի ձեռքբերմանը, դա կարող լինի գնահատումը անշարժ գույքի, ապահովագրությունը անշարժ գույքի, հետագայում վերանորոգումը անշարժ գույքի, եւ այլն եւ այլն։ Եթե մենք խոսում ենք փոքր միջին բիզնեսի համար, այստեղ իհարկե հարթակի միջոցով ու ապագայում է դա նախատեսվում, որ ներգրավելով համագործակցող կազմակերպությունների հնարավորություն կլինի հաճախորդներին օգտվելու հաշվապահական ծառայություններից, իրավաբանական ծառայություններից, ծրագրավորման եւ այն բոլոր ծառայություններ, որոնք որ կարիք ունեն լինելու այդ հարթակի ներքո։ Իհարկե դա նաև եւս մեկ հնարավորություն է տալիս, որ հարթակի մասնակիցները իրար մեջ կարող են նաև համագործակցել, նոր գործընկերներ գտնել եւ նոր шуկաներ մտնել։ Арминфо, Алина Оганесян. У меня несколько вопросов. Можно сначала спросить у вас, сколько уже Америабанк инвестировал в цифровизацию бизнес-процессов и сколько инвестирует дальше? Потом интересует то, вот вы отметили много преимуществ цифровой трансформации. Давайте поговорим еще о рисках, потому что все-таки ожидается сокращение человеческого фактора, как вы отметили, то есть это закрытие филиалов и рабочих мест. С этой точки зрения тоже интересно. И потом есть поколение клиентов банка, которые пожилого возраста, да, они останутся ли за бортом после этой цифровой трансформации? И вопрос господину Шамтяну. Вот хотелось бы, чтобы вы рассказали о преимуществах экосистемы, что ожидается в рамках внедрения этой системы, если кратко, основные какие-то направления или позиции. Я просто перед тем, как передам слово коллегам, хочу отметить, что не называя цифр конкретных инвестиций, потому что это не имеет такого большого значения конкретная цифра. Да, мы инвестируем достаточное количество и в будущем будем инвестировать все необходимое количество ресурсов и не только финансовых ресурсов для обеспечения наших целей по цифровизации наших продуктов и услуг. И когда говорим о цифровизации, мы не имеем в виду только те продукты, которые предоставляются клиенту. То есть вы видите внешний мир, но у нас есть внутренняя автоматизация, цифровизация всех внутренних процессов, документооборота и так далее и тому подобное. То есть это очень кропотливый, очень сложный процесс,
долгий процесс, и он всегда бесконечный, можно сказать, потому что технологии развиваются, и мы тоже, следуя технологиям, тоже должны все время соответствовать уровню этих новых требований к технологическим решениям. Արմանը երևի կներկայացնի այդ երկրորդ մասը, երրորդ մասը ասեն Արտյոմին։ Շատ լավ։ Մեր համար ու ընդհանրապես թվայնացումը ինքնանպատակ չի։ Ի վերջո թվայնացման վերջնական նպատակը էլի մարդիկ են, հաճախորդներն են։ Եվ այդ տրամաբանության մեջ հաճախորդներին մենք փորձում ենք թվայնացման միջոցով այլընտրանքներ ստեղծենք հաճախորդների համար տարբեր կանալներով օգտվելու։ Եվ ինչ եմ դա նշում, որովհետև թվայնացումը չի ենթադրում պարտադիր մասնաճյուղի փակել։ Մասնաճյուղը կարող է փակվել, երբ որ հաճախորդները թվայնացման արդյունքում որոշեն, որ այլևս մասնաճյուղի կարիք չկա, եւ եթե ինքներս էլ տեսնենք մասնաճյուղի կարիք չկա, բնականաբար անիմաստ մասնաճյուղը պահել պետք չի։ Բայց նման process առնվազն գոնե մեր բանկի պարագայում դեռևս տեղի չի ունենում, որովհետեւ այն ծավալները հաճախորդների բազայի, որ մենք հիմա ամեն տարին տարվա վրա ավելացնում ենք, մոտ միջինում վերջի 3 տարվա ընթացքում տարեկան մենք 60-ից 70 հազար նոր հաճախորդներ ենք ներգրավել։ Եվ այդ պարագայում մենք ոչ միայն մասնաճյուղ փակելու խնդիր չունենք, այլ ավելին ասեմ, այս տարի մենք արդեն 4 մասնաճյուղ ենք նոր բացել։ Բնականաբար նաև հասկանում ենք, որ ժամանակի ընթացքում ամենայն հավանականությամբ այդ տեմպը իմաստ չի ունենա պահել եւ ամեն դեպքում մեծ մասը գործարքների իրականացվելու է թվային։ Նույնիսկ այսօր ես կարող եմ փաստել, որ մեր բոլոր գործարքների 93%-ը վերջի թիվը, որ ունեինք, արվում է մասնաճյուղերից դուրս։ Այսինքն մեր ծավալների ընդամենը 7%-ն է հիմա մասնաճյուղերում իրականում, բայց միևնույնն է այն քանակը մասնաճյուղերի, որ ունենք, թեր ծանրաբեռնված չի այս բանին։ Եվ մի բան էլ մինչև գործընկերոջը փոխանցելը, այն տպավորությունը, որ երբ որ թվայնացում է տեղի ունենում, մարդիկ կամ ավելորդ են դառնում, կամ մարդկային ռեսուրսների դերը նվազում է, իրականությունը ճիշտ հակառակն է ցույց տալիս։ Ինչ որ մի ժամանակ տարիներ առաջ գուցե շատերս այդպես ենք մտածում, որ ավտոմատացումը, թվայնացումը մարդու դերը նվազեցնում է։ Հիմա իրականությունը այնպեսին է, որ այսօր էլ տեխնոլոգիական եւ թվայնացման այս process-ը, որ բուրըն տեղի ունենում, մարդկային ռեսուրսի դերը ավելի է կարեւորվում։ Այս պահին էլ մենք բազմաթիվ աշխատատեղեր ունենք, որոնք համալրելու առումով ջանքեր ենք դնում, որ համալրենք։ Հետևաբար առնվազն այս փուլում չի զգացվում նման միտում, որ տեխնոլոգիաները մարդկանց դերը նվազեցնեն, ավելի կարևոր է դառնում մարդու դերը։ Как уже мой коллега пояснил, цифровая трансформация для нас не самоцель, да? Но это просто дешевле и для вас, как для клиента, да, и для нас, как для банка, обслуживать вас в цифровой среде, потому что сегодня процент проникновения мобильных телефонов уже настолько высок, что и вам будет удобнее все вопросы, да, свои, связанные с финансовыми операциями, да, решить в системе онлайн. Поэтому это выгодно для обеих сторон. По второму вопросу, конечно, элемент автоматизации, да, имеет, скажем так, побочный продукт того, что люди освобождаются от этой работы. Но это и хорошо, потому что это значит, уже была такая рутинная работа, которая сегодня может быть автоматизирована. И имея опыт банковской индустрии, да, получается, что у нас есть возможность переобучивать ресурсы, да, персонал на новые работы, потому что у нас сегодня острая надобность бизнес-аналитиков, проектных менеджеров, продакт-менеджеров, да, архитекторов, quality assurance коллег. То есть хочу сказать, что сегодня очень много новых возможностей открывается у людей. И по третьему вопросу, куда это все двигается, да, вы знаете, мы верим, что двигается в доступные сервисы, да, которые напрямую, бесшовно интегрированы с той повседневной жизнью, которую вы ведете. Да? То есть это уже не просто mobile banking, да, а это просто набор сервисов, который четко адаптирован
под ваш распорядок дня, под те проблемы, которые вы сегодня решаете, да, будь то заказ такси, да, или покупки, которые вы совершаете. То есть мы верим вот в такие адаптивные, персонализированные сервисы, которые доступны на любом носителе. Да. Это может быть и вы можете начать свой сеанс на мобильном телефоне, да, а закончить его на терминале, например. Спасибо. Հայկական ժամանակորաթերթ մասնաճյուղեր այս տարվա ընթացքում արդեն մի քանիսը բացել եք կա ավելացում մասնաճյուղերի այս մասով մի փոքր մանրամասներ կխնդրեմ օրինակի համար մենք սպասարկելով, հա, նմանատիպ քանակի հաճախորդ ինչպես որ այն հա, ներողություն, նորից կրկնեմ, մասնաճյուղի բացելը մեզ համար ինքնանպատակ չէ, օրինակ համար սպասարկելով նմանատիպ քանակի հաճախորդներ, ինչպիսիք են որոշ բանկեր, որ ունեն 30-50 մասնաճյուղ, մենք 21 մասնաճյուղով այս պահին առանց հաճախորդների դժգոհության սպասարկում ենք։ Ուզում եմ առանձնահատուկ նշել, որ MPS ցուցանիշը դա ցուցանիշ է, որը թույլ է տալիս հաճախորդներին գնահատել բանկի սպասարկման որակը, մեզ մոտ մշտապես բարձր է եղել մեր թիրախից, որը 70% է եւ միջինում կազմում է 73%։ Դա տեղեկատվության համար շատ բարձր ցուցանիշ է։ Բայց նաև չենք բացառում, որ մոտ ապագայում եւս մի քանի մասնաճյուղեր կբացվեն, կախված հաճախորդների տեղային լուծումներ տրամադրելու հնարավորություններից, հաճախորդների պահանջից, բիզնեսների նաև պահանջից, ինչու ոչ, բայց եթե ավելի մանրամասն կոնկրետ մեր պլանների մի քանի մասնաճյուղ արմատում։ Տեսեք, արդեն նշեցի, այս տարի բացել ենք մենք 4 մասնաճյուղ, դա Մաշտոցի պողոտայի վրա առևտրային կենտրոնում մասնաճյուղներ, Դալմայի մասնաճյուղներ, Էրեբունի թաղամասում եւ Հրազդան քաղաքում։ Պարզը, որ մենք ունենք մեր ներքին պլանները ցանցի զարգացման, բայց այս պահին կկարողանամ ասել այն, ինչը արդեն որոշակի եւ հստակ է։ Մալացիա Սեբաստիա համայնքում մենք տարիներ շարունակ բաց ունեինք, որովհետեւ դա բավականին ակտիվ, բավականին մեծ բնակչությամբ եւ նաեւ փոքր եւ միջին բիզնեսի եւ նաեւ կորպորատիվ բիզնեսի բավականին կենտրոնացմամբ համայնք էր, որտեղ դեռևս չունեինք եւ մոտակա երևի 1-2 շաբաթվա ընթացքում, որտեղ արդեն ըստ էության աշխատանքները ավարտված են, մասնաճյուղը կբացվի։ Եվ արդյունքում այս տարի մենք փաստորեն 5 նոր մասնաճյուղ բացած կլինենք, մյուս տարի խոսենք արդեն տարվա սկզբին։ Նշտեանոյցիտը անալիզի կետեմ, կմանրամասնեք այն ծրագրերը, որոնք նախատեսված են ուսանողների համար, ովքեր չեն կարողանում վճարել ուսանողական վարձը։ Մենք իրականում երևի պետք է ի սկզբանե նշեինք, որ նաև ունենք ուսանողական հարթակ, ճիշտ ասած հարթակները, տարբեր պորտալները այնքան շատացել են, որ նույնիսկ բաց ենք թողնում, բայց ինչ որ մի էտապում դա էլ եմ ուզում նշեմ, որ դրանք ի վերջո կոնսոլիդացվելու են եւ հավանականությունը մեծ է, որ դա դառնա մեկ մեծ միջավայր, որտեղ ամեն հաճախորդ կգտնի իր կարիքները բավարարող հատվածը, բայց սա երևի մի քիչ ավելի ապագայի մասին է։ Իսկ ինչ վերաբերում է ուսանողներին, մենք ուսանողների համար առանձին հարթակ ենք ստեղծել, փորձելով հիմնական ելակետային կարիքները բավարարել, մասնավորապես ունենալ հաշիվ, ունենալ փոքր թեկուզ, բայց որոշակի սահմանաչափով քարտ, որը հնարավորություն կտա վարկային պատմություն ձևավորել եւ նաեւ համեմատաբար ավելի լավ պայմաններով ուսանողական
վարկեր վերցնել։ Դա համեմատաբար նոր պորտալ է, նոր հարթակ է, դեռ անելիքներ շատ կան։ Այսինքն ձեր հարցին, որ եթե չեն կարողանում վճարել, արդյոք լուծումներ ունեն, եթե ծնողները վարկունակ են, ապա այո, կա այդ լուծումը, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում պետք է փորձենք շատ ավելի ճկուն մեխանիզմներ մտածել, որ միայն ծնողների վարկունակությունը չլինի վճռական գործոն, այլ ավելի կարևորվի տվյալ ուսանողի լավ սովորելու եւ հետագայում աշխատելու միջոցով վարկը մարելու հնարավորությունը։ Դա դեռևս չեմ կարող ասել, որ լիարժեք կա, բայց մենք դրա անհրաժեշտությունը հասկանում ենք, թեկուզ այն պարզ պատճառով, որ դրսում բավականին լավ լուծումներ այդ ուղղությամբ կան։ Պետք է փորձենք դրանք իրականացնել, ընթացքում կտեղեկացնենք նաև այդ մասով զարգացումների վերաբերյալ։